Անկախ Կարեն Կարապետյանի կառավարության ծրագրի բովանդակությունից ընդդիմադիր Հայազգային կոնգրեսը կորումպացված համակարգից լավ բան չի սպասում։ Թեև հակխմբակցության ղեկավար Լևոն Զուրեբյանը չի հասցրել ծանոթանալ կառավարության կողմից 3 հրապարակված ծավալուն փաստաթղթին, որով իշխանությունը խոստանում է հանրության շրջանում լավատեսություն սերմանել ապագայի նկատմամբ, այնուամենայնիվ ընդդիմությունը մեծ սպասելիքներ չունի։ Հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ կառավարության նոր ծրագիրը նախատեսված է առաջիկա 6 ամիսների համար, Զուրաբյանն ընդգծում է, արդեն իսկ ակնհայտ է, որ խոսքը նախընտրական խոստումների մասին է։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ ծրագրով հնարավոր է կամ ծրագրի տեքստով բարելավել երկրի իրավիճակը։ Ամենալավ ծրագրերը կարելի է ներկայացնել, իսկ հետո անել նույն չարագործությունը, ինչ որ արվել է 18 տարի շարունակ։ Այնպես որ անկախ ծրագրի բովանդակությունից, իհարկե մենք այս կորումպացված համակարգից շատ լավ բան չենք սպասում։ Լևոն Զուրաբյանը հիշեցնում է, խոստումներ ծրագրերի տեսքով շատ են եղել, այն էլ անձամբ Սերժ Սարգսյանի կողմից։ Մենք հիշում ենք այն մեծ պրոյեկտները, որոնք խոստացվել էին, բայց չեն իրականացվել։ Իրանի նավթա մշակման ծրագրի կառուցումը, նոր ատոմականի կառուցումը, երկաթուղու կառուցումը դեպի Իրան, թոշակների բարձրացում, չգիտեմ, աշխատավարձների բարձրացում, ՀՆԱ-ի 7%-անոց աճ, այդ բոլոր մեծ խոստումները մենք հիշում ենք, դրանցից որևէ մեկը չի իրագործվել։ Միջդեռ իշխող հանրապետական խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանը հորդորում է ուշադրություն չդարձնել Զուրաբյանի հայտարարություններին։ Հիմա Հայազգային կոնգրեսը ճիշտն ասած իրենից էլ սպասելիքներ չունի։ Հիմա խնդիրը նա չի, թե ինքը ինչպես ինչ է հայտարարում ունի, թե չունի։ Դրանք ընդամենը քաղաքական հայտարարություններ են, կարծում եմ, և պետք չէ առանձնապես ուշադրություն դարձնել։ Իշխող հանրապետական խմբակցության քարտուղարն ընդգծում է, նոր ծրագրի շրջանակներում կառավարության գլխավոր խնդիրը իշխանության նկատմամբ հասարակության վստահության բարձրացումն է, և ոչ միայն իշխանությունը, նաև ընդդիմությունը պետք է ամեն ինչ անեն, որպեսզի այս ծրագիրը իրականություն դառնա։ 3 գլխավոր կետ կնշեք, որ անելու է այս նոր կառավարությունը վստահությունը իշխանության նկատմամբ բարձրացնելու համար, կարևորագույն 3 կետեր նշեք։ Նախ ասեմ առաջինը, ընտրական գործընթացում հասնել առավելագույն վստահության աշճանի։ Դա է վկայում նաև հենց առաջնահերթությունը, որ ընտրական օրենսգրքում այս օրերին իրականացում են այնպիսի փոփոխություններ, որոնք կարծում եմ, որ անմիջապես հենց փոփոխություններից հետո ընտրական օրենսգրքի կիրառման ընթացքում դա ժողովրդի մեջ արդեն պետք է հստակ տարանջատվի։ Վստահություն այն բոլոր կադրերի նկատմամբ և նրանց գործնեության նկատմամբ, որ նոր կառավարությունում իրենք տեղ են գտել արդեն։ Հաջորդ քայլը տնտեսության բնագավառում արդյունավետ գործնեությունը քայլեր, որոնք կտանեն տնտեսության աճի։ Այն ձեզ հաջողվեց անել այս տարիների ընթացքում, ինչպես է հաջողվելու այս նոր կառավարության այդ ահռելի աշխատանքը կատարել մի քանի ամսվա ընթացքում, կախարդական փայտիկը վերջապես գտնվել է։ Ոչ, կախարդական փայտիկներ չկան և երբևէ չի եղել։ Ասել, որ նախկինում նույնպես մենք դրական արդյունքներ չենք գրանցել, ես այդ կարծիքին չեմ, դրական արդյունքներ եղել են, որոնք չեն բավարարում, բայց կարծում եմ, որ կարճ ժամանակում պետք է ստեղծվեն այն հիմքերը, որոնք ապրիլյան ընտրություններից հետո պետք է տան լիարժեք տնտեսական աճ ապահովելու համար։ Հաշվի առնելով, որ այդ վերջին տարիների ընթացքում այս ահռելի աշխատանքը հաջողվեց ի վերջո իրականություն դարձնել, և հույս այս վերջին մի քանի ամիսներն է, կարող ենք ասել, որ այս ամենը պայմանավորված է մեծամասամբ Կարեն Կարապետյանի անձով։ Բերեք այդպես չհուսահատեսնենք իրավիճակը, իրոք հույսեր կան, իրոք նոր ձևավորված կառավարությանը Կարեն Կարապետյանի գլխավորությամբ բոլորս վստահում ենք, և կարծում եմ, որ ժողովրդի մեջ իրոք նաև վստահության ալիքի բարձրացման քայլեր նաև նկատելի են, և հենց այդ վստահությունն է, որ կբերի նաև այն նպատակների իրականացմանը, այն ծրագրերի իրականացմանը, որ իրականացվի նոր ձևավորված կառավարության կողմից Կարեն Կարապետյանի գլխավորությամբ։